Սիրելի Այնակիցներ, սիրելի ընկերներ, սիրելի աջակիցներ, շնորհակալ եմ, որ եկել եք ինձ սատարելու, իսկ մեծ հաշվով եկել եք պաշտպանելու արդարադատությունը։ Խնդրում եմ իմ երախտագիտությունը հայտնել ձեր մերձավորներին, հարազատներին, ովքեր չեն փորձել ձեզ համոզել այս անբարենպաստ եղանակի մնալ տանը, ինչպես ասում են, շարու փորձանքից հեռու։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հաշվի առնելով իրոք եղանակային պայմանները և այն հանգամանքը, որ հույս կա, որ Հայաստանում դերևս կան դատավորներ, ում համար արդարադատությունը վեր է ամեն ինչից, ուղիղ այնպես, ինչպես ինձ համար, ձեզ համար, այս ժողովրդի մեծամասնության համար Լեռնային Ղարաբաղի անկախությունը վեր է ամեն ինչից, խնդրում եմ վերադառնալ տուն, զբաղվել ձեր առօրյա հոգսերով, չմոռանալով երբեք Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին։ Ես աշխարհի ամենաբարձր անդյուններից պարբերաբար հայտարարել եմ, հիմա էլ կրկնում եմ, Լեռնային Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Սա եղել է իմ կյանքի գերագույն նպատակը, այն ինձ ուղեկցելու է մինչև վերջ և ամենուր։ Շատ-շատ շնորհակալ եմ, ստեղծություն, միշտ հանդիպումներ, շնորհակալ եմ։ Նախագահ, նախագահ, նախագահ։